Never felt so right. Yeah, I know. Don't you wake me up. Let go. Yeah, I know. Don't you wake me up. Follow me into the night. Մտար գետը դուրս եկար, ես մինուս ջերմաստիճանին, եթե չեմ սխալվում, մինուս 2-3, հա, ոնց էր, վախենում է իր սկզբից? Չէ, տենց շատ. Արդեն մտել էիր մինչեր հիմա, իսկ հիմա, որ մտար ինչ-որ բանով անցած անգամայն տարբերվում էր? Ավելի հեշտ էր. Ավելի հեշտ էր. Համ հոգեբանոր ենք ես տրամադրում ես, որ լավ այդ պետք է։ Ինչ տա պետք։ Առողջանում ես։ Զգում ես դա։ Հա։ Իսկ սառնությունը։ Սառնությունը դա սառնա, բայց այդ մի քանի վայրկյան ա դեմում, հետո տականում ես։ Առաջինը կամային հատկությունները փորձելու, որքանով ծմերային պայմաններում ստացվեց։ Հետո որտեղ չէի արել, ուզում էի փորձել։ Դու էլ ես չէ գետը մտնողներից։ Իհարկե։ Առաջի անգամ էր։ Չէ, երկրորդ անգամ էր։ Դեկտեմբերի 30-ին էր առաջի անգամով։ Այնց շատ հավես էր, բայց այն ժամանակ կանաչ խոտեր կային, ոնքի չհավատալի չէր։ Հիմա այդ խոտերը ձյանտակ են։ Իսկ ոնց էր, տարբերություն կար երկրորդ անգամ։ Երկրորդ անգամ մի քիչ ավելի սուր էր զգացողությունը, որովհետև ձյուն կար։ Էլի ես մտել, դուրդ գալիս, հա, չես վախենում, սառնա, բայց։ Չէ, բայց։